Իվարկյան, բարև ձեզ, մի հատ այն մեսեջից դնեմ, միանում ենք, երաշտություն չեմ միացնում, պետք է սենց լուրջ ատմոսֆերա պետք է լինի ցավոք սրտի, որտեվ Ուրեմն ուզում եմ ինչքան կարելի է համառոտ լայվ լինի, կոնկրետ այս թեմայով, անդրադառնալու եմ այսօրվա ԱՄՆ դեսպանի հայտարարություններին, երեկ երեկոյան Էրդողանի կատարած հայտարարությանը, ինչպես նաև արդեն իսկ ԱՄՆ-ի Պենտագոնի կատարած հայտարարությանը, որպեսզի մարդիկ այսպես, ինչպես եմ, պատրանքների մեջ չընկնեն, չնայած այդ երևի ես չկարողանամ կանխել, իրենք վաղուց պատրանքների մեջ են 3 տարի է, ինձ թվում է պատրանքների հանրապետությունը շատ հրապուրիչ հանրապետություն է, շատ, okay, ես մի ջմուսել եղավ, մեկ օրգյան, հենա լապտոն, ենք եստեղ որ կոմենտներ կարդանք, դայներ իջացնանք, լիպոն, Ուրեմն այսպես շատ ողջունում եմ ձեզ, մերսի որ միանում եք, ես տեսնում եմ, որ երբ որ ինչ-որ մեկը ցեղասպանություն է, իբր թե ճանաչում լիքը մարդը լայվն է, երբ որ այդ ճանաչումը դառնում է անբովանդակ, ինչպես որ սպասվում էր, այդքան ավելի քիչ մարդ է հետաքրքրված, anyway, եթե կարելի է, ես ես կարճ կանեմ, դուք եթե կարող եք տարածեք, հայտնի մտքեր արտագրողներին խնդրում եմ, այս անգամ չարտագրել, լրագրողներին եթե հետաքրքիր է կարող եք ինձնից հարցնել, որովհետև ես հասկանում եմ, որ ԶԼՄ-ները պատկանում են քաղաքական ուժերին, որոնք մեծ ակտիվությամբ նախընտրական կայֆերի մեջ են այսպես ընդգրկված, բայց հիմա դրանից չի, հիմա մի քիչ ուրիշ է։ Ուրեմն, ես սկսեմ ԱՄՆ-ի դեսպանի հայտարարություններից, ինչը որ պետք է պատված լիներ ողջ հայկական Facebook-ում, որտեղ էլ որ բնակվելիս լինեին իրենք, չգիտեմ, Ամերիկահայ համայնքը, որ շատ ուրախ է, որ վերջապես ասքան դարները ետ ջանչցան իրենց աշխատանքին արդյունքը, բայց իրենց աշխատանքին արդյունքը չի սա, այնտեղ, okay, այդ ճիշտ է, որ պետք էր ձեռքը պուլսին պահել եւ այլն, բայց anyway, ու նաև Հայաստանի ժողովուրդը, իմ շատ սիրելի հայրենակիցներ ջան, ես ուղղակի զարմանում եմ, որ դուք այս ամենից հետո շարունակում եք տարածել, օրինակ, ինչպիսի եզի հայվան արտաքին ունի, ով վարչապետի աթոռը սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթած, ամերիկյան դաբրոյով իշխանազավթած, Եթիմ Թուլի մամլո խոսնակը, հա? Այնտեղ դրել է ինքը ինչ-որ ապուշություն, դուք սաղդ այդ կուտը կերել եք ու այդ կուտը ֆռում է։ Ու բոլորը մոռացել են, թե ինչ պատահեց, երբ որ ԱՄՆ-ի դեսպանը հանկարծ այսօր առավոտը արթնացավ, չգիտեմ, այնտեղ իր ձիանման կերպարի համար խոտներ վերջացել, թե ինչ, հա, այդ ախորում ինքը որոշեց գնալ Ազատություն ռադիոկայան, իր սրտի մամլո միջոցը, դե մարդը իր սրտի մամլո միջոցն է գնում, խալխի մամլո միջոցը չի գնալու ճոճը գնացել է իրանց սրտի մամլո միջոցը, որտեղից սփռում է ժողովրդավարություն, արդարություն, խոսքի ազատություն, բլա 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 բլա, ու այնտեղից կանգնեց իրանց այդ Ազատություն ռադիոկայանի վշկային, ու թքեց ուղիղ հայազգի աչքին։ Հայազգազն վայ սյուն անձրևա գալիս ես 2 օր առաջ գնացել եմ ամերիկյան դեսպանատան դիմաց կանել ասել եմ շնորհակալ եմ քեզ Բայդեն պապիկ ես ամեն ինչի համար եւ այլն մի քիչ sense կիսա հումոր չէ սարկազմը մեջիցս դուրս չի գալիս այդ վիճակում դեռ չեմ կարող Ուրեմն ես երեք երբ որ հարցազրույց եմ տվել Live News-ին ես ձեզ կխնդրեմ դա դիտեք որովհետեւ ես այնտեղ անդրադարձել եմ ցեղասպանության կոնվենցիայի հետադարձ ուժի ինստիտուտին։ Եվ ես համեմատականներ եմ տարել Ռեյգանի հայտարարության ցեղասպանության մասին եւ այս Եթիմ Թուլի հայտարարության հետ։ Okay, իրենց միջև ես տարել եմ այդ համեմատականը, բայց բնականաբար հայազգը կրկնում եմ էյֆորիայի մեջ է, թուրքերին ասում ենք այդ մենք ենք ձեր աչքը հանելու չգիտեմ ինչ, в общем, կուտ կերած ման են գալիս, ու այդ կտակերության հետևանքով ստեղծված հարցազրույցները չգիտեմ ինչեր են նայում, մարդիկ այդպես իրար շնորհավորում են ոնց որ տենց ջուրը լույս ու չգիտեմ ինչը տվել են, բայց ես տեսնում եմ ուրվագծեր, ըստ որի մեզ սիրուն վաճառել են ու հարց ուզում են կոծկեն ու ռադանեն։
ու սկսում եմ այս սպասլիխայի հայտարարություններից այ աստված իմ ուրեմն իրեն հարցնում են Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչման վերաբերյալ, այնպես ասում է, այո, դա նրա նախընտրական արշավի խոստումներից էր եւ այլն, եւ նա դա ընդունեց, բլա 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 բլա, որտեղ տենց ինքը տենց մարդու իրավունքների համար մեռնում է, ինքը տենց չգիտեմ ինչ է, մերսի ձեր, ինչ են ասում, շնորհակալական խոսքերի համար, հետո այստեղ հերթական թաղված շան գլուխներից մեկը На вопрос, может ли это признание иметь правовые последствия и изменить политику США к своему союзнику по НАТО, Турции или к Армении, посол Трейси ответила, что поскольку геноцид армян произошел в 1915 году, Конвенция о предупреждении преступления геноцида и наказании за него вступила в силу в 1951 году, то с правовой точки зрения это международное соглашение не может иметь обратной силы. Что касается отношений США и Турции, то эта страна является важным союзником США в рамках НАТО. Однако администрация Байдена очень четко заявила, что разногласия между США и Турцией должны быть эффективным образом урегулированы. Այս վերջին նախադասությունն սպիտակ տան հայտարարության մեջ Էրդողան Բայդեն հեռախոսազրույցից հետո Ինչին ես հրավիրեցի ձեր բոլորի ուշադրությունը, բայց լիքը մարդ այդ ուշադրությունը, в общем, anyway. Հիմա Ստեղ մի քիչ անգլերենով, քանի որ US Embassy-ից նայում են ու report են անում, not so dear Lynn you're not dear at all actually. Okay, George Jan, Lynn Tracy Jan, who has decided that the Genocide Convention cannot be applied to the 1915 genocide. Who has decided? Is there a final decision by an international body that has decided so? That you're doing a reference to? Ամերիկյան դեսպանատան աշխատող հայ անասուններ, կներեք արտահայտությանս համար. Ով է որոշել, որ ցեղասպանության կոնվենցիան չունի հետադարձ ուժ, եթե միջազգային իրավական հանրությունը ու ամբողջ այդ կորպուսը հետազոտությունների այդպես չի կարծում. Եվ դուք ասում եք Բայդենի հայտարարությունը սփյուռքն է ասում, լոբիստական կառույցներն են ասում. Նրանք հայ հեղափոխական դաշնակցությունը, որ գսեն գոր, արևը արևմուտքեն պիտի ձակի, բայց թքեմ ես ձեր արևմուտքից ծաղկող, դուսեկող արևի երեսին, այնքան որ Ռուսաստանի կպացլրեք այս աննասուն White House-ի անունից։ Մի հատ ինձ կարող եք բացատրել, երբ որ ասում եք, որ Բայդենի այս հայտարարությունը գալիս է ի համալրումն ցեղասպանության ճանաչման բանաձևին ընդունված կոնգրեսի կողմից, երկու պալատների կողմից էլ Էլեմենտ, այսինքն այս վերջին էլեմենտը գոյություն չուներ, երբ որ Ռեյգանն էր իշխանության եւ կատարեց հայտարարություն։ Այսինքն այսպես Լինճոջան, այսպես քթներից բռնեց հայկական, այսպես 10 կրուկ ֆրծրեց, տարավ ծով հետ վերեց նրանց, որ դուք ծովուց ծով Հայաստան չունենաք։ Ռեյգանը իր հայտարարության մեջ արել է մի հետաքրքիր հղում, որից թուլացել էր ամբողջ իսրայելյան լոբինգի տոտիկները, Թուրքիային էլ հետը միասին։ Նա արել էր այն հարգելի չհարգելի Լին Թրեյսի, որը կոչվում է իրավապես միջազգային իրավունքի վրա հիմնված հայտարարություն։ Նա կատարել էր հղում հոլոքոստին, ինչպես նաև Կամբոջայում տեղի ունեցած ցեղասպանությանը։ Հայերի հետ կատարված իրադարձությունները հայտարարելով ցեղասպանություն։ Այսինքն Հատկապես, երբ որ նայում ենք, որ հոլոքոստի դատապարտումը իրականացնելու համար Ռաֆայել Լեմկինը ուսումնասիրել է հայերի հետ կատարվածը եւ տեսել համակարգային, հետևողական, մեկը մյուսին տրամաբանորեն հաջորդող դիտավորյալ գործողությունների մի ամբողջ ծրագիր Թուրքական իշխանությունների կողմից հայոց ցեղասպանությունը իրականացնելիս եւ նացիստական իշխանությունների կողմից հрьяաների եւ ոչ միայն ցեղասպանությունը իրականացնելիս։ Բայց դուք սաղ արևմուտքի տղեկով հանուն սառը պատերազմի ձեր թարախանասունությունների որոշել եք,
որ միայն հրեաների հետ կատարված ցեղասպանությունը պետք է ամբողջապես պատժելի եւ փոխհատուցելու լինի, այնպես ինչպես որ ենթադրում է միջազգային իրավունքը, այսինքն կատարված անարդարության թողած հետքերի ամբողջական վերականգնում։ Այսինքն ճոճ անասուն, դու այնքան չկաց, որ ասես, որ այդ կոնվենցիան չունի հետադարձ ուժ, եթե դրա համար չկա հատուկ հայոց ցեղասպանության վերաբերյալ միջազգային իրավարար կառույցի համապատասխան որոշում։ Դու չես կարա այսենց անասունություն ասես։ Ու ոչ մի հայկական լոբիստական կառույց կամ կուսակցություն, որ Իրանից սենց ինչ ասեմ, այնտեղ կլինտոների պես հելեսս ձեռները, ջեբները դրած ման է գալի, մենք 40 տարվա պայքարից հետո գրողուսև ջանդամ, դուք չեք կարա տունը հանգիստ նստեք, որովհետև այդ ձեր կոնգրեսի բանաձև գումարած Բայդենի հայտարարություն ընդամենը նշանակում է, որ Ամերիկա հայերը եւ եթե շատ փող ունենան մնացած երկրների հայերը, որ ունեն փաստաթուղթեր, որ գաբացուցել, որ ես նենեն եւ դեդեն դուները արևմտյան Հայաստանի մեջը թուրքը արած է եւ ունենա թուղթը, բարաթը ունեն, բարաթը Պեպո ջան, այդ բարաթը ունեն, որ ցույց է տալի, որ ես եղել է հայտուն, օրինակ ամբողջ ամերիկյան ինջիրլի ռազմաբազան գտնվում է հայկական տարածքում։ Հայ է պատկանել, այդ ամբողջը։ Իրենք կարող են գնալ դիմել ամերիկյան դատարան, որը ունի էքզորբիտանտ յուրիսդիկցիա, այսինքն իր վարչական տարածքից դուրս ներազդեցության ինչ-որ յուրիսդիկցիա, ու ստանան փոխհատուցում, ոչ թե հողհատուցում, փոխհատուցում։ Այսինքն հրեաներին տալիս ենք Իսրայելի земля обетованная մերձավոր արևելքում, եւ որ իրենք ապրելիս են եղել Եվրոպայում եւ ցեղասպանությունը այնտեղ է կատարվել, բայց եւ որ հայերին ցեղասպանում են իրենց իսկ հողի վրա դուրս են հանում եւ կա հողի խնդիր եւ էլի 100 տարի առաջ էլի այս արևմուտքեն գելեգոր այս շուկլուխներով պատճառով Սևրի դաշնագիրը դուք ու Աթաթուրքը իրար հետ զդելկայի մեջ մտակ ցարի մաման լացածրեցիք բոլշևիկներին բերեցիք հանեցիք տվիք Թուրքին Ալեքսանդրոպոլի համաձայնագիրն կնքեցիք դուք չեք ուզում վերադառնաք ձեր մանդատի իրականացմանը Սևրի դաշնագիրը չեք ուզում resuscitate անեք չեք ուզում վերակենդանացման բաժանմունք տանեք դուք այտենց որոշել եք ու հարգելի ամերիկահայ լոբի ու գրողոսև ջանդամներ, որ պրազնիկ ակաշներով ծապտալով ման եք գալիս։ Ցեղասպանության ճանաչման բանաձև կոնգրեսի կողմից գումարած Բայդենի հայտարարություն, որը որակապես տարբերվում է Ռեյգանի հայտարարությունից, նշանակում է, որ չկա հող, չկա հողի պահանջ, իրենք Թուրքիայի քարտեզ չեն փոխելու, բայց իրենք փոխում են Սյունիքի քարտեզը, չէ աննասուն լինը չկա, ու այս եթիմի աշկին թքող չկա, որտեղ բոլորը համաձայնել են վաղուց, Եվ երեկվա Էրդողանի հայտարարությունը նայեք։ Հունիսին կայանալու է այդ ՆԱՏՕ-ի գագաթաժողովի շրջանակներում տետ-ա-տետ հանդիպումը Բայդենի եւ Էրդողանի միջև եւ նա ասել է, որ իթիվս այլ խնդիրների ցեղասպանության այս ճանաչման խնդիրն են իրենք հասցեագրելու, ինչպես տեսնում եք Լին Թրեյսին այստեղ ասում է, պատմական փաստ է։ Այո, պատմականորեն կա է տեղի ունեցել ցեղասպանություն։ Վերջ։ Հիմա ամբողջ այս փոքր 10 միլիոնանոց ազգը ու դրա մեջ մի քանի արթունները, քանի եւս 100 տարի պետք է ընկնենք ինչ որ իրավարար կառույցների դռներ, որ ապացուցենք, որ ցեղասպանության կոնվենցիան, որը ամբողջապես կազմավորվել է հայոց ցեղասպանությունը ուսումնասիրելու փորձի վրա, ունի հետադարձ ուժ, մենք պետք է այդ ռեսուրսը վատնենք, քաղաքական այրեր, որ սենց իրար ատելով ու չգիտեմ ինչով եք զբաղված, ձեր թիմերը իրար են ատում, դուք ինչ-որ նախընտրական ապուշություններ, արդեն սկսել եք իրար վրա ցեղ շպրտել։ Ինչի համար եք կռիվանում, որ կեստիկ է հողի համար եք կռիվանում։ Եթե նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ապօրինաբար ամբողջ Թուրքին տրվածը, որերեք եկել են ծարմար էին գրկում, ու դա էլ է շեղող տակտիկա, այսինքն իրենք մեզ խաղացնում են էմոցիոնալ հոգեբանական լարերի վրա,
Բոլորը միասին։ Որտեվ մենք ունենք ապիկար անասուն իշխանություն։ Եվ նույնքան ապիկար ընդդիմություն, որը չի հասկանում, որ իրավիճակում ինչ ճանապարհով են հեռացնում չարորակ ուռուցքը։ Իրենք որոշել են միանան չարորակ ուռուցքին եւ մնալ առողջ։ Եվ քննադատաբար են վերաբերում ինձ, երբ որ ես այսպես եմ խոսում։ Քննադատեք, չքննադատեք, դա է տեղի ունեցել։ Սա է ամերիկյան դեսպանի բացատրությունը։ Գումարած ՆԱՏՕ-ի վերաբերյալ հայտարարությանը ես հատկապես շեշտեցի Սպիտակ տան հայտարարությունը հեռախոսազանգից հետո Էրդողան-Բայդեն, այնտեղ չէ նշված հայտարարության մեջ ցեղասպանության մասին որևէ բան։ Միայն գրված է, այսինքն գրում է ռազմավարական առումով ամենաառաջնահերթային խնդիրը։ ՆԱՏՕ-ի շրջանակներում փող համագործակցության եւ արդյունավետ կառավարման, այսինքն տարաձայնությունների արդյունավետ կառավարման մեխանիզմ ՆԱՏՕ-ի շրջանակներում, այսինքն ես պետք է ՆԱՏՕ վերադարձնել Թուրքիային։ Եվ նույն բանը այստեղ շեշտում է ԱՄՆ դեսպանը։ Эта страна является важным союзником США в рамках НАТО, однако администрация Байдена очень четко заявила, что разногласия между США и Турцией должны быть эффективным образом урегулированы. Все, эффективным образом урегулированы. А есть нույն ֆրազը բերվում է Սպիտակ տան ռիլիզից։ Սա է կարևոր, սա է մեխը։ Դուք ինչ է թողել, ինչի հետևից եք ընկել, ինձ կարեք ասեք, ինչի է Մանե Գրիգորյան Գևորգյան, չգիտեմ ինչ գրողուսև ջհաննամը։ Դրա արտաքինը ինչի է քննարկվում։ Ինչի է ԶԼՄ-ները սա տարածում։ Գումարվում է ՆԱՏՕ-ի մասին այս հայտարարությանը, Պենտագոնի հայտարարությունը։ На военном плане ոչ մի տարբերություն չկա ԱՄՆ եւ Թուրքիա հարաբերություններում ցեղասպանության ճանաչումից հետո։ Ոչ մի տարբերություն։ Կա տարաձայնություններ լուծելու մեխանիզմ։ 3 տարի նույն բանն են կրկնում։ Այսինքն մենք разменная монета։ Ես ցանկանում եմ, որպեսզի ցեղասպանության ճանաչումը ոչ թե разменная монета, ես ցանկանում եմ, որպեսզի ցեղասպանության ճանաչումը լինի հենց իրավական դաշտում։ Հենց որպես մարդկության դեմ կատարված ոչիր։ Դրա դատապարտումը պետք է լինի եւ դա նշանակում է բոլոր կորուստների վերականգնումը։ Իրենք շարունակում են Սյունիքը պառակտել։ Հիմա շարունակում ենք։ Հաջորդ խնդիրը, որին անդրադարձել է Lynn Tracy-ին։ Այստեղ է մեղը, որ հասկանաք կնուտը որն է, պրյանիկը որն է։ Ինչպիսի էժան պրյանիկով են մեզ բոլորին առնում։ Եվ ինչու հիմա ցույց չկա ԱՄՆ դեսպանատան առջև, ու երբեք չի եղել։ Մի րոպե Շունիկը եկավ ջուրիկա խմում, կներեք իրան։ Ուրեմն, по поводу ОДКБ. Армения, член ОДКБ. И это членство накладывает существенные ограничения на предоставление США военной помощи, которую бы мы могли предоставить. В плане продажи вооружения и военной помощи есть определенные ограничения из-за членства Армении в ОДКБ. По ее словам, Вашингтон за последние 30 лет вложил $2 миллиарда в ряд сфер Армении. Мы считаем, что несмотря на то, что Россия партнер Армении, к примеру, в военной сфере, важно, чтобы Армения имела варианты, возможность выбора, диверсификации экономики, энергетической сферы, чтобы смогла сделать такой выбор, который исходит из интересов армян. Why on earth do you consider yourself fit to speak on behalf of Armenian interests? Ինչ իրավունքով ես դու խոսում հայերի շահերից։ Ոնց ես դու բանաձևել հայերի շահերը if in your approach, in your government approach, you only go along with another nation's interests if there is 100% convergence with your interests.
Ինչի է խոսում հայերի շահերից, որտեղ է գրված, որ հայերի շահերից բխում է, որ մենք հապկ անդամակցությունից դուրս գանք, որպեսզի իրենք կարողանան մեզ զենք վաճառել։ Դա էր պատճառը, որ դուք Ադրբեջանին կարողանում եք զենք վաճառել, որովհետև Ադրբեջանը հապկում չէր, եւ դուք իմանալով, որ նա այդ զենքը օգտագործելու է մեր դեմ, իրականում պլանավորելով, որպեսզի նրանք լարեն իրենց հարաբերությունները Ռուսաստանի հետ, միաժամանակ տրամադրեն իրենց ծառայությունները որպես ռազմական պոլիգոն Իրանի դեմ գործողություններում, դրա համար եք տրամադրել այդ զենքերը եւ երբեք մեծ երաշխիք չեք տվել, որ այդ զենքը մեր դեմ չի օգտագործվի։ Մի քանի անգամ մի քանի պատժիչ սանկցիաներ, որոնք եւ համալրել եք սակայն միևնույն ժամանակ նավթագազային ոլորտում իրենց հետ համագործակցելով։ Այնտեղ որևէ սանկցիաներ չդնելով, առավել եւս շարունակաբար հենց այդ տնտեսական փոխադարձ շահերի տեսլականից ելնելով, որոշել եք մաքսիմալ ձևով դա օգտագործեք ձեր հիմնական գերական նպատակը տարածաշրջանում իրականացնելու համար։ Այն է ռուսական զորքերի դուրս բերումը։ Եթե դուք ունեք շատ մեծ մարդասիրական մտադրություն եւ հավակնություն Հայաստանի զենք վաճառելու, ինչով է հապկը ձեզ խոչընդոտում։ Expliquez s'il vous plaît. Բացատրություն, elaborate please. How? Դու ով ես, որ որոշես, թե ինչն է ինձ համար անվտանգ եւ ինչը ոչ։ Եվ ինչու այս հայտարարության կապակցությամբ Ռուսաստանի Դաշնության հետ սերտագույն համագործակցության ջատագով ընդդիմադիր ուժերը հենց հիմա չեն իրականացնում ցույց ԱՄՆ դեսպանատան առջև, որտեղ նա իրավունք չունի նման հայտարարություն կատարել։ Այսինքն նույն կերպ Թուրքիան կարող է, Ռուսաստանի Դաշնությունը կարող է հայտարարություն անել, հարգելի Թուրքիա, դուրս արի ՆԱՏՕ-ից, որպեսզի ես քեզ կարողանամ զենք վաճառել։ Իսրայել, ԱՄՆ-ի հետ ռազմավարական համագործակցության համաձայնագրեր մի կնքի, որ ես կարողանամ քեզ զենք վաճառել։ Այսինքն խոսքը զենք վաճառելու անընդունակությունը չէ, այլ խոսքը քաղաքական, գեոքաղաքական հարթույթում է։ Դուք չեք ցանկանում, որպեսզի Հայաստանը լինի հապկում, եւ դուք եք Տրամպի վարչակազմը ու հենց դու Լին Տրեյսի, որը նշանակեց այս կապիկներին, որպեսզի նրանք Խաչատուրովին հապկից հետ կանչեն, որովհետեւ դուք չեք կարողանում ձեր գործընկեր ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային ասել, որ դու Ղարաբաղյան խնդրի հետ գործ չունես, որ դու ապա շրջափակում պահանջելիս նախ եւ առաջ ինքդ ապօրինաբար չպետք է շրջափակման մեջ գցեիր Հայաստանը, չպետք է միակողմանիորեն նախապայմաններ թելադրել 90-ականների թույլ Հայաստանին, որը գտնվում էր բնաջնջման ամենառեալ, ամենաիրական վտանգի տակ։ Այսինքն թույլ օղակը մենք ենք, այսինքն այդ իսկ պատճառով մեզ վրա պետք է ճնշումը իրականացվի եւ ԱՄՆ-ի իշխանությունները շարունակում են ճնշել ամենաթույլին հենց այս տարածաշրջանում, որովհետեւ Էրդողանին ճնշել Union не хватает։ Չունեք, ԱՄՆ-ի վարչակազմի ձվերն են ընտորթի մեջ, դուք ձու չունեք։ Ձեր խնդիրը S-400-ների վաճառքի կասեցումն է, որովհետև միջազգային արենայում ձեր փետրիոտների մաման լացացրել է ռուսական S-400-ը։ Ու դրա համար դուք կարող եք Հայաստանի ցեղասպանությունով իրար հետ գործագործ խաղալ, դուք ու Էրդողանը, մեջտեղն էլ Հայաստանը։ Կպավ, չկպավ։ Արցախցի նախագահներն են իշխանության, գործագործի գնդակը չի կպնում, այս ետին պլասկաստոպ չծառայած անասունն է, որ չի կարում 2 մետր վազի, կպնում է ու սատկում ենք, լեշ ենք դառնում, ու երիք չի դրսի, ամբողջ այս ցինեն ասում եք թրջունը, որ գալիս է լեշի վրա, հերիք չի դրսիններն են եկել, ներսի արտերտ ընտրությունից ծապիկ տվող աննասունի հայվանները, ժուրնալիստներով հանդերձ, խմբագիրներով հանդերձ, ինքնահաստատվելու թեմա են գտել, օй նախընտրական, այսպես չգիտեմ ինչ աննասուն ենք մենք էլի, ինչ իրավունք ունես դու ասես, որ ես պետք է օդեկաբեից դուրս գամ, որ դու ինձ զենք վաճառես,
Դու պրոստը կարաս Թուրքիային ասես, քանի մենք այս 400-ի բազարով ենք զբաղված, կարաս Սյունիքից ոտնձգություններ հետ անես, բայց ոչ, դուք եք հենց հապկից հեռացրել Խաչատուրովին, դուք եք այնպես արել, որպեսի Տավուշյան իրադարձությունները հնարավոր լինեին, դուք չեք խոչընդոտել Թուրքիա-Ադրբեջան ամբողջական համագործակցությանը այդ ամիսների ընթացքում, դուք ցնծացել եք, որ Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը դուրս են գալիս Թուրքիայի նավթագազային շուկայից պատերազմին նախորդող ամիսների ընթացքում, ինչը նրանց ընձեռում է հսկայական ռեսուրսներ եւ այդ ռեսուրսները ուղղակիորեն ներդրվում են, նաեւ Իսրայելի աջակցությամբ ուղղակի ներդրվում են Ադրբեջանի ռազմական պոտենցիալը շատ մեծ թափով միանգամից ավելի բարձր մակարդակի բերելուն, որովհետև դուք այդ ամենը տեսնելով ոչ միայն չեք կարող չիմանալ, որ նրանք պատրաստվում են պատերազմի ի տարբերություն ձեր իսկ Բայդենի նախընտրական շրջանի հայտարարությունների, որ եթե մենք ասում ենք Հայաստանը շրջաններ տա, ապա մենք նաև ասում ենք, որ Ադրբեջանը չի կարող ռազմական ճանապարհով լուծման հետամուտ լինել, եւ նա եղել է ռազմական ճանապարհով, եւ դուք եք այդ կարմիր խալին, կարմիր գորգը դուք եք փռել։ Թե կազուս բելին, որպեսի հայկական կողմի վրա լինի, դուք եք իրեն տվել փոխանցել։ Թե թույլ եք տվել թուրք-ադրբեջանական բանակային կապը միասին աննախադեպ համագործակցությունը, հաղորդակցության նախարարությունների միջև անմիջական կապը, դուք թույլ եք տվել, որ Թուրքիան, Էրդողանը եւ Ալիևը շարունակաբար անընդհատ նշեն, որ իրենք մեկ ազգ են, երկու պետություն են, դուք թույլ եք տվել, որպեսի Հայաստանի Հանրապետության ապիկար իշխանությունները իրագործեն Ռուսաստանի Դաշնության թիկունքում այնպիսի ուղղակի եւ ապօրինի բանակցություններ թուրքական ադրբեջանական կողմերի հետ, ուղղակիորեն անմիջականորեն, որտեղ նաեւ ներգրավված է եղել ծրար ձեր սրտի Լուկաշենկոյի պասով, որտեղ ձեր նպատակը անարդարության վերականգնումը չէ, ձեր նպատակը բանալն է ռուսական զորքի, ռուսական զինատեսակի դուրս բերումն է Անդրկովկասից, Սյունիքի հանձնումն է, Զանգեզուրի կարիդորի հանձնումն է ամբողջապես Ադրբեջանին, Թուրքիա-Ադրբեջան ամբողջական համագործակցության կապի մոդելի փոխանցումն է բոլոր կենտրոնական ասիական պետություններում, բացի Տաջիկստանից, որտեղ դուք պատրաստ եք գնալ փոխզիջումների Չինաստանի հետ ազդեցության գոտիներ բաժանելիս, տալով ռազմական անվտանգության եւ տնտեսական մի շարք ռազմական լուծումներ պահանջող անվտանգության միջոցների ապահովումը Չինաստանին, որպեսզի նա չխանգարի, երբ որ կենտրոնական Ասիայի երկրները ձեր հրահրմամբ Էրդողանի օրինանքով կամ Էրդողանը չլինի մեկ այլ ուժի օրինանքով, այսինքն սկզբունքայինորեն կամ ըստ էության ՆԱՏՕ-ի օրինանքով թույլատնեն Ռուսաստանի Դաշնությունը իր հարավ-արևելյան սահմանների կողմից։ Եվ չկա ոչ մի ցույց։ ՕԴԿԲ-ից ասում է թող դուրս գա։ Мы считаем, что несмотря на то, что Россия партнер Армении, к примеру, в военной сфере, важно, чтобы Армения имела варианты, возможность выбора, диверсификации экономики, էներգետической սֆերы, այսինքն Իրանի հետ չհամագործակցել, Ռուսաստանի Դաշնությանի հետ չհամագործակցել։ Այլպես Բայդեն պապիկը ասեց ցեղասպանություն բառը։ Ուրեմն քո տնտեսական դիվերսիֆիկացիան եւ քո էներգատարների անվտանգությունը դու կապահովես Թուրքիայի եւ Ադրբեջանի միջոցով։ Եվ դու չես ունենա տարանցքային պահանջատիրություն, դու չես ունենա փոխհատուցումային պահանջատիրություն։ Որտեւ այդ փոխհատուցման գործերով ամերիկյան դատարաններ կդիմեն հիմնականում ամերիկահայերը եւ ամերիկահայկական լոբին հիմնականում դրանով էլ կսահմանափակվի։ Որտեւ այդ օրենսդրական նախաձեռնությունը կոնգրեսի բանաձև գումարած Բայդենի հայտարարություն չի թույլ տալիս, որպեսզի ավելի համապարփակ եւ ավելի ճշգրիտ ցեղասպանության դատապարտում լինի։ Որտեւ տվյալ դեպքում հայոց ցեղասպանության դատապարտումը պետք է կատարվի միջազգային մարմնի կողմից եւ պետք է իր մեջ համալրի ասորիների, պոնտոսցիների, հույների, խալդեացիների, եզդիների, ալավիների դեմ կատարված թուրքական ցեղասպանությունը, որտեւ Թուրքիան պետությունը, որը նացիստական Գերմանիայի պես ամբողջապես իր ամբողջ զորությունը ստեղծել է այս ազգություններից, այս բնիկներից ընդորում, այս բնիկներից գողացված ամբողջ գույքի եւ այլ էլեմենտների ապօրինի յուրացման շնորհիվ, ինչը եւ ինքնըստինքյան ծառայել է որպես ՆԱՏՕ-ի ամենամեծ բանակի, այս տարածաշրջանում գտնվող կամ երկրորդ մեծ բանակի հիմնական բազան,
որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Բրիտանիան առաջ տանեն իրենց միջազգային գեոքաղաքական շահերը։ Չգաք ինձ հեքիաթներ չպատմեք, որ Բայդենը շատ հուզվելով հայոց ցեղասպանության փաստարկներից եւ գտնվելով շատ ավելի քաջ, քան մյուս ԱՄՆ նախագահները, որոշեց ինքը դեմ գնալով Էրդողանին ու չգիտեմ ինչին ճանաչել ցեղասպանությունը։ Չկա նման բան։ Առաջին իր հայտարարության մեջ չունի ԱՄՆ դեսպանը իրավասություն հայտարարելու, որ ըստ միջազգային իրավունքի ցեղասպանության կոնվենցիան չունի հետադարձ ուժի իրավունք, եւ երկրորդը Տիգրան Սիմոնյան ջան, խնդրում եմ, գնացեք Google եւ գրեք Посол США в Армении, հետո կլիկ արեք Новости, հետո կլիկ արեք последние 24 часа ու ձեր մոտ կբերի առնվազն 25 ռեսուրս։ Նման հարցեր պետք չի էլ ես դարաշրջանում տալ։ Ազատություն ռադիոկայանի էջ մտեք վերջի վերջո, այնտեղ է տվել հարցազրույցը։ Նենց հետաքրքիր է, այսինքն ես սենց մտքիցս եմ հանել, հա։ Գնացեք փնտրեք։ Մարդիկ նստել են Մանե Գրիգորյանի արտաքինն են առավոտից քննարկում։ Չեն նայում, ամբողջ մամլոմիջոցները գրում են ԱՄՆ դեսպանի հայտարարությունները, չեք կարդացել, Էրդողանն չեք կարդացել։ Կներես Տիգրան ջան, բայց խնդրում եմ, էլի ես այնտեղ գրել եմ, ես իմ էջում համալրել եմ ամբողջ ինչ հայտարարություններ արել, իր ինտերվյուն լսելու։ Ինտերվյուն գնացեք լսեք, այն աչկարիկ անասուն էլ Ազատություն ռադիոկայանի, հենց ինքն էլ հյուրընկալել է դեսպանին։ Խնդրում եմ, հիմա եկեք, в общем, իմ մոտ այտենց աղբյուրների խնդիր մի բարձրացրեք, իմ մոտ չէ։ Ուրեմն Հետո այս երկու, այսինքն մեկը ասում է հետադարձ ուժ չունի ցեղասպանության կոնվենցիան, ինքը իրավունք չունի դա ասելու, միջազգային իրավագիտությունը հանրային իրավունքի բնագավառի միատարր չէ, եւ չի եղել նման լսում։ Չի եղել նման լսում։ Եվ ուրեմն Տիգրան ջան, մի նեղացեք ինձ, այնպես բան եմ, կրկոտ եմ խոսում, մի նեղացեք, պրոստը հիմա միտքս ուրիշ տեղ էր։ Հիմա sense տեսա ու ոնց որ տանում է երկրորդական հարցի։ Այդտեղ եմ զայդ հանձնական ոչ մի բան չկա, սաղը դե ջան ջիգարեք իմ համար հարց չկա դրանում։ Ուրեմն, հաջորդը ասում է, մենք չենք կարող Հայաստանի զենք վաճառել, որտեղ Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է։ Այսինքն այստեղ ինքը ասում է, ես ձեր ցեղասպանությունը ճանաչեցի, հիմա հետամուտ ենք լինելու ռուսական ռազմաբազայի դուրս բերմանը։ Ռուսաստանի Դաշնություն, Հայաստանի Հանրապետություն, ռազմական համաձայնագրերի տապալմանը։ Ասել ենք ցեղասպանություն, ուզում ենք ձեզ պաշտպանենք, նորից եսի միջ չլինի։ Դուրս եկեք, ՀԱՊԿ-ից դուրս եկեք, հողեր չեն տալիս, փոխհատուցումներ չեն տալիս։ Հաջորդը խոսում է по вопросу Արցախը, ստեղ էլի կա հակառուսականությունը։ Вне сомнений, что Россия сыграла важную роль в прекращении войны. Но, хотя война прекращена конкретным действием, мы видим множество важных вопросов, требующих решения. К примеру, это статус Нагорного Карабаха и проблема переселенных лиц. Так что есть вопросы, которые остаются в повестке стран-сопредседателей Минской группы ОБСЕ, Россия, Франция, США. Минская группа ОБСЕ может сыграть важную роль в решении постконфликтных вопросов. Այսինքն իրենք այստեղ ինչ են անում։ Որտեվ Ռուսաստանը շահագրգռված էր, որպեսզի Մինսկի խմբի երրահամանախագահողների ԵԱԿ ֆորմատը մնա Արցախի հարցի լուծման հիմնական մարմինը, որովհետև դա նաև բալանսավորում էր ՆԱՏՕ-ի փոխհարաբերությունը կամ վերաբերմունքը նաև Իրանի հանդեպ, այսինքն ինքը տարածաշրջանային մեծ գործոն էր, տարածաշրջանային խաղաղության կայացման համար շատ մեծ գործոն էր խաղում։ Սրանք Նիկոլին իշխանության բերելով այնպես բանակցությունները վարեցին, ինչ էր անում, անդադ Ռուսաստանին դուրս էր թողնում։ Ինչպես նաև պատերազմի ընթացքում, թե Ռուսաստանը առանձին, թե ԱՄՆ առանձին, թե Ֆրանսիան առանձին, իրեն պատերազմի սկզբի օրերին հատկապես առաջարկում էին խաղաղության գնալ, միջնորդավորում էին, ինքը հրաժարվում էր։ Կրկնում եմ, դա տեղ էր ունենում Տրամպի ժամանակ, երբ որ Տրամպը ցանկանում էր բոլոր միջազգային կառույցներից դուրս գալ, в принципе, միջազգային համաձայնագրերից։ Այլ դիտանկյուն ուներ, եւ ես դրա մասին բազում լայվեր եմ արել, չեմ ուզում մանրամասների մեջ մտնեմ։ Այսինքն իրանք ցանկանում էին, որպեսզի Ռուսաստանի Դաշնություն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ չգտնվեն
Միևնույն միջազգային այնպիսի հարթակում խնդիր լուծող, որտեղ իրենք կարող են գալ համաձայնության։ Իրենք ցանկանում են Ռուսաստան, որը ամբողջապես անկյուն է սեղմված։ Հիմա ինչ է ասում։ Ինչպես է նախորդ այդ ՕԴԿԲ-ի վերաբերյալ հղումը փոխհարաբերվում այս հետաքրքիր բանաձևի հետ։ Հիմա Ռուսաստանի խաղաղապահ զորքերը գտնվում են Արցախում եւ հիմա կա այդ հայտարարությունը, այդ իրողությունը։ Բայց եթե մենք մնում ենք Ռուսաստանի Դաշնության հետ հապկի շրջանակներում, ԵԱՏՄ շրջանակներում, այնինչ որ կոչվում է Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության շահերի 80% համընկնում, մենք Սյունիքի դեմ ոտնձգության դեպքում այնինչ որ Ալիևը եւ Նիկոլը ասում են, եթե խաղաղությամբ չտակ մենք պատերազմով կվերցնենք, տվյալ պատերազմի դեպքում Ռուսաստանի Դաշնությունը եւ ՀԱՊԿ-ը հանդես են գալիս այդ հարվածը կասեցնողների դերում։ Անպայման չի ՀԱՊԿ-ը նույնիսկ Հայաստան-Ռուսաստանի Դաշնություն ռազմական համաձայնագրերը նման համագործակցություն են պարտադրում։ Եվ դա Ռուսաստանի Դաշնության դիրքերը ամրապնդելու է տարածաշրջանում եւ նույնիսկ վերափոխման կենթարկի սահմանները եւ նույնիսկ այն գործոնը կխաղավորը շատ կարեւոր է նաեւ Իրանի համար, ըստ որի Իրանը իր գեոքաղաքական մաքսիմը ներկայացնում է, ընդ որում երեք նաեւ հեղափոխության պահապանների կորպուսի գլխավոր հրամանատարի կամ գենշտաբի պետի բերանով, ու մենք նոր գեոքաղաքական քարտեզի փոփոխություն տարածաշրջանում չենք ընդունում, հատկապես Սյունիքի պահով։ Հյուսիս-հարավ միջանցքը Ռուսաստանից Իրան հայկական տարածքով։ Հիմա ԱՄՆ-ը ինչ է ասում։ Ասում է դու հապկից իրեն հանի, Հայաստանը թող դուրս գա կամ խզեք ձեր, չգիտեմ в общем, մենք ձեր հետ նստենք ԵԱԿ համանախագահողների մեկ խմբում եւ խոսենք Արցախի ստատուսից եւ վերաբնակեցման ծրագրերից։ Դա նշանակում է նաեւ տազիկները հələ պետք է վերադառնան։ Չգիտեմ որ տազիկները որտեղ պետք է վերադառնան։ Կոկոլի ասած իբր թե 20 թվականին Շուշի 80%-ի տազիկ էին, երևի այդ բանաձևերն է, որտեվ կոկոլենք առանց ԱՄՆ դեսպանատան, բրիտանական դեսպանատան չափորոշիչների ոչ մի նման հայտարարություններ չեն անում։ Ռուսին ասում է հապկից յանտուր Հայաստանի հետ համագործակցելը, ես քո հետ համագործակցեմ ԵԱԿ շրջանակներում ու դու սահմանափակվես այդքանով։ Այսինքն կմնաս այդ մի խաղաղապահ ուժով, բայց ստատուսը կճանաչվի ու ամբողջ այսպես իբրև թե վերաբնակիչների հարցը եւ այլն կլինի, դու այնտեղ կարող ես ներկայություն ունենաս, ես էլ Հայաստանից զենք կվաճառեմ։ Միևնույն ժամանակ չենք մոռանում, Վրաստանում նախատեսում են նատոյական ռազմաբազա ստեղծել հիմնականում թուրքական զինուժի ներդրմամբ եւ նաեւ չենք մոռանում, որ Թուրքիան եւ Ադրբեջանը նախատեսում են միասին միութենական պետություն ստեղծել։ Նույն այսպես գրեթե շրջանակներում չոզով Բելարուսը եւ Ռուսաստանի Դաշնությունը։ Եվ եթե Հայաստանը չի մտնելու ՀԱՊ կամ ԵԱՏՄ կամ սակավացնելու է իր, այսպես ասած, փոխհարաբերությունները, այդ դեպքում մենք նաև գալու ենք դեմ հանդիման փաստի հետ, որ կարող է մեզ էլ համացնեն Թուրքիայի հետ ինչ-որ տենց միութենական հանրապետության ֆորմատ, ասելով, որ ՆԱՏՕ-ն ամեն ինչ այսպես իր վերահսկողության տակ է պահում, հայեր ջան, էլ ձեզ վտանգ չկա, դուք իրարից պարտք ու պահանջ չունեք։ Եվ Կազանի ԵԱՏՄ հանդիպումների ժամանակ Կազանում կայանալիք Կազանը հետարքիր քաղաք է, չէ՞, թուրքական կապերի առումով։ Այնտեղ հետարքիր կուլուարներում կարող է լինեն այդպիսի, ուրեմն համաձայնություններ։ Այդ համապարփակ, այսպես կոչված, ուրեմն Азер Амрахов, который ставит смайлики. Азер Амрахов. Ահա, այսպիսի առևտրով են հիմա իրանք զբաղված։ Եվ իրենք հանդիպելու են փաստորեն թուրքերի հետ, մեր այս թավշյա իշխանությունը, ում ընդդիմությունը թողնում է իշխանության։ Հանդիպելու են վերջնական ինչ-որ համաձայնագիր կնքեն։ Ու հետո մենք դուրս գանք։ Այս ամեն ինչից, այսինքն, նույնիսկ եթե մենք անմիջապես դուրս չեն գալիս, դուք տեսնում եք, որ ամերիկյան դեսպանատունը այսպիսի ռազմավարություն է ցույց տալիս։ Իմ նպատակն է, որ դու դուրս գաս հապկից, որ ես քեզ զենքեր տամ։ Ու հիմա ամբողջ այս արևմտահայ լոբիստական կառույցները Վաշինգտոնից, Լոսերից, չգիտեմ որ գրողու ջանդամներից սկսելու են այս իրա քարոզչությունը։
Ու հենց այս նպատակով էլ կամ Նիկոլին պահելու իշխանության, ոնց որ վերել են իրան իշխանության, կամ երկրորդ Նիկոլը վերարտադրվելու։ Բայց միևնույն ժամանակ նույնիսկ նման պայմաններում չկա որևէ երաշխիք, որ Թուրքիան չի հարձակվի վերստին Հայաստանի վրա։ Այսինքն եթե տվեցիք Զանգեզուրը, ինքը ավելի առաջ չի գա։ Եթե ավելի առաջ գա, մինչև Երևան չի հասնի։ Այսինքն Արցախի հետ ինքը ինչ որ արեց Շուշիով, Հադրութով են մնացածը, սա օքեյ է։ Զանգեզուրն է կտան, հետո Զանգեզուրից բացի կգա ուրիշ բան է կվերցնի, ասեմ Գեղարքունիք կվերցնի։ Կասեն դե լավ, օքեյ է, նստենք մի հատ է սենց բանակցենք։ Էս է լինելու։ Հիմա հաջորդը по поводу предстоящих вне очередных выборов. Էս էլ է շատ հետաքրքիր շանգլուխ։ Մի հատ լսեք, էլի։ Մի հատ լսեք, մի հատ սենց այսենց, էլի, մի հատ սենց չգիտեմ, էլի, Lynn Tracy ջի այս քո ծխածից եմ ուզում, հա։ Այն որ սենց պեզմուտի պինիս, կեդեմազդինիս, հա, ունարեն ասեմ, ինձ ծխում ես չես տալիս կյանք։ Մի հատ քո ծխածից տուր նայեմ։ Ասում է США надеется, что грядущие в Армении внеочередные парламентские выборы пройдут на высоком уровне выборов, как это было в 2018 году, или еще лучше. В конце концов, мы, безусловно, надеемся увидеть, что Армения в ходе проведения выборов смогла сохранить тот очень хороший, очень высокий ориентир, которого достигла в 2018 году, или даже поднять его еще выше. И мы считаем, что это вполне возможно в условиях концентрации внимания международных партнеров Армении вокруг этих вопросов, сказала она. Власти США будут внимательно следить за избирательным процессом. Соединенные Штаты окажут некоторое техническое содействие ЦИК Армении, а также помогут в вопросах информирования избирателей. Мы, безусловно, надеемся увидеть, что Армения в ходе проведения выборов смогла сохранить тот очень хороший, очень высокий ориентир, которого достигла в 2018 году, или даже поднять его еще выше и выше, выше, выше. Шкайфа! Իմ համար վշեն գիտես որ նա Lynn Tracy, ելնեմ կանգնեմ Արարատի գագաթին, տկեմ Թուրքիա քոլ ճակատին, աննասուն այվան, 2018-ի որ վիբրներում ես իշ տեսել են, եթի մի շուն։ The 2018 elections were in fierce violation of the Constitution of the Republic of Armenia, աննասունի ծնունդ։ Ու այդ սաղ զոմբո ֆաբրիկաների փողերը դուք եք տվել, որ քֆուրի ինստիտուտ դնեն, ու չլինի հավասար պայքար քաղաքական ուժերի միջև, աննասուն։ Ու կերել են ուրիշի ձայները։ Ու ձեր աննասուն եթիմը, երբ որ սահմանադրորեն Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել, ձեր եթիմ անասունը հակասահմանադրորեն ասել է կամ ես կլնեմ վարչապետի թեկնածու, կամ Հայաստանի Հանրապետությունը չի ունենա վարչապետ։ Ու հենց հիմա ինքը ապօրինաբար է հանդիսանում վարչապետի թեկնածու, ու ինքը ապօրինաբար է ԺՊ, ու ինքը ապօրինաբար է ընտրական օրենսգիրքը փոխում։ Սրա որ մասը չգիտեք, այ աննասունի ծնունդներ։ Եվ այդպիսով թե ԱՄՆ իշխանությունները եւ թե Էրդողանը հանկարծ գտնում են իրանց սրտին այսպես ընդունելի եւս մեկ եզրույթ իրանք երկուսն է շատ են ուզում որ Հայաստանում լինեն այս կապիկ շոուն որը կոչվում է ընտրություններ ու դրան աջակցող Լևոն Տեր-Պետրոսյան կա ու դրան մասնակցող Ռոբերտ Քոչարյան կա ու իր հետ գնում են ընտրությունների ու ԲՀԿ-ից կա Միքայել Մելքումյան որ այսօր ասում է մենք ենք հաղթելու ես եմ ելնելու մեր ձայնն է ելնելու վարչապետ ես կմեռնեմ Արա որտեղ եք այդ աթոռը դնելու արա ու իրար ինչ որ պասեր են տալիս իրար կանտորաներ ինչ որ բաներ են գրում ինչ որ իրանցից եսի ինչեր են երևակայում հասկանում եք դրել այսս դանակով հայերին սատկացնում խոսքի երիկամը բան են արել հա երիկամը խփել են լյարդ խփել են թոքին խփել են մնացել է ուղեղը վերջին բանի մեջ է ասում է ուրա ես ուղեղում աթոռ եմ դնելու Հանդիքապել է այս սպարալիչը, այս սպարալիզը խփել է, այսպես,
Այսինքն ծնգած, ու այսինքն հոգեվարքի մեջ երկիրը։ Այս ընտրությունները նկատի ուներ Եթիմիշունը, որ ապրիլի 23-ին զանգել էր Պուտինին ասեր։ Որտեվ ինքը ինչ որ անում է, ասում է ռուսն է ասել, բայց մենք տենում ենք որ ամերիկացին է ասողը։ Ու ամերիկացին ասում է այն ձևով, որ ռուսին վատ լինի։ Ու այս պարագրաֆը կարես ինձ բացատրես, the United States has giant claims against Russia for interfering, it's in your imagination, of course, you have to make it up in your special agencies. Huh? You're saying they're interfering in your elections. Այսինքն Ռուսաստանի դեմ դուք միջազգային մեծ եկյա մի հատ բազար եք սկսել ասում եք ախպերինքը եկավ իմ ընտրություններին միջամտեց էսյանեյա մի հատ կարես ճոշ ջան բացատրես այս մոմենտը ինչ է նշանակում Որտեղ հիմա դու ասում ես власти США будут внимательно следить за избирательным процессом, окей, это ինչ որ ձևով ընդունեցինք։ Այս մոմենտը ինչ է, Соединенные Штаты окажут некоторое техническое содействие ЦИК Армении։ Տիգրան Մուկուչյանի վրցիներն ու կտավների յուղանիրկերը, հատուկ մատերիալները բան դուք եք, ֆլամաստերները, մատիտները դուք եք բերել ու դնեք իրա դիմաց։ Այս ինչ է նշանակում։ Դու ինչ գործ ունես իմ ցիկի հետ անասուն։ Ինչ տեխնիկական կոմպեր եք բերելու դնեք, ինչ եք դնելու։ Դու ինչ գործ ունես, ես ինչ եմ անում, իմ ընտրությունները ոնց եմ անում։ Կարաս նստես նայես, օքեյ։ Բայց դու ինչ ես տալիս սրանց։ Ու ինչ է նշանակում շատ բարձր մակարդակ է 2018-ին, հիմա ուզում ես вообще լավ մակարդակ լինի։ То есть հիմա вообще ենք իրար միս ուտելու, բրծնելու է երկիրը։ Շատ ճիշտ ես գրել Գայանե ջան, հերթասավ այս հոգեկան հիվանդին, սաղ դառան սահմանադրական։ Իսկ ես ասում եմ, որ այս 6 ամիսների ընթացքում, երբ որ այս անասուն կնիկը հանդիպում է սաղ ընդդիմադիր ուժերի հետ, սաղ օրը գնում է գենշտաբ, սաղ օրը գնում է բան, պաշտպանության նախարարություն, գնում է Արմեն Սարգսյանի մոտ, սաղ էս բազարն է։ Իմ համար մենակ այն, որ Էրդողանը ասել է թող ընտրություն լինի Հայաստանում, նշանակում է, որ ամենաճիշտ ճանապարհը, որ ընտրություն չլինի Հայաստանում, որ լինի ժամանակավոր կառավարություն, ու ոչ մեկ դրան դեմ չի։ Ռուսաստան, Ամերիկա ոչ մեկ բան չի ասելու։ Եթե մենք ազգովի հելնենք ու այս սաղ ասենք ոբշե մի հատ Շուշին ազատագրում ենք, հելեք ստեյտ ռադներդ քաշեք, ոչ մեկ բան չի ասելու։ Ու այս սաղ անասունությունը մի հատ ցեղասպանություն բառի համար, որը Լին Տրեյսի առումով, այսինքն as far as the American legislation is concerned, ոչ մի jurisdiction չունի, ոչ մի իրավական հետևանքներ չունի։ Հունարեն ասած ձրի ուրախացանք, հուները տենց արտահայտություն, նսուսում է ձաբը խարիկամ է, ձրի ուրախացանք։ Ամբողջ նպատակը Ռուսաստան-Հայաստան կապը խզելն է, Արցախը ինչ որ մնացել է Արցախից, այդտեղ ինչ որ ստատուս, ու ստիպեմ, որ Ռուսաստանը Ֆրանսիա ԱՄՆ-ի հետ համաձայնվի, այսինքն ինքը մենակ ընդեղ ինչ որ խաղաղապահ ուժ ու եթե այդ ստատուսն էլ ինչ որ ճանաչվեց, իրանք ասել են դե հիմա ստեյս դու սարի, ես ուզում եմ ուրիշ բան դնեմ ստեղ, խոսքի թուրքական զորք, ինչու, որովհետև Նախիջևան միջանցքով ճամփորդելիս են լինելու հետաքրքիր զինատեսակներ, որոնք պետք է կենտրոնանան նաև Աֆղանստանում, նաև մնացյալ կենտրոնական Ասիայում Ռուսաստանի Դաշնության դեմ ՆԱՏՕ-ի հիմնական գործողությունները սկսելու համար։ Ու եթե Ադրբեջանը օգտագործելու են որպես ռազմական պոլիգոն, ապա մենք դիվանագիտական պոլիգոնն ենք։ Այդ սաղ օպերացիա է։ Ու մենք տվեցիք շատ ավելի մեծ զոհեր։ Ու էլի կտանք։ Ու այս տյոտյան Սյունիք է զինաթափում։ Այս տյոտյան չի ուզում ռուսական զորք Սյունիքում։ Ու թող ոչ մեկը, ոչ մի լոբիստ, ոչ մի չգիտեմ, ինչ դուրս չգա, ու չասի, որ դե Ամերիկայի Միացյալ Նահանգները ասել են, Տրամպից հետո Բայդենի թիմը ասել էր, որ մենք շատ ավելի վճռական քայլերի են գնալու հանուն Արցախի։ Ինքը իրավունք չունի, ասի, որ միջազգային ցեղասպանության կոնվենցիան չունի հետադարձ ուժ հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Ինքը իրավունք չունի ասելու, որ Հայաստանը պետք է հապկից դուրս գա, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները կարողանան զենք վաճառել։ Ինքը իրավունք չունի Արցախի կարգավիճակը օգտագործի որպես փոխանակման մանրադրամ
Ռուսաստանի Դաշնության հետ ինչ որ իր հարցեր տարածաշրջանում լուծելու համար, որովհետև Արցախի հարցը, ինչպես որ հայկական հարցը, ինքը իրավական դաշտի խնդիր է, ոչ թե քաղաքական շահարկումների։ Եվ վերջին կետով իրավունք չունի ասելու, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական կոմիտեին կտրամադրեն որոշակի տեխնիկական միջոցառումներ, որպեսզի վերջինս կարողանա անցկացնել նույնքան փառապանծ ընտրություններ, ինչպիսիք են 2018-ը, եւ դեռ մի բան էլ ավել։ Ու հիմա բոլոր քաղաքական ուժերին, որ հաճույքից թաց աչքերով աչ ու ձախ գնում եք ու Բայդենի ճանաչումն եք գովաբանում, ու նույնիսկ փորձում եք օգտագործել որպես ձեր նախընտրական, չգիտեմ ինչ գրողու սեփ դուք հավեք, դուք սաղդ հավեք։ Ուզում ավկիանոսի էս ափում լնեք, ուզում ավկիանոսի են ափում, դուք դեբիլ եք։ Որ ասում from the horse's mouth, այսինքն ես կարեի այսպիսի վերլուծական տրամադրի, ասենք 3 կամ 3 առաջի օրը, բայց ես սպասեցի մինչև ձին խոսա, անգլերեն արտահայտությունը, ձիու բերանից պետք է լսես այդ խրխնջոցը։ Եկավ խրխնջաց ազատությունում։ Ասելիք ունեք։ Ինչ հույսով եք գնում այս անասունի հետ ընտրությունների, որպեսզի մենք դրանից ինչ ստանանք։ Եթե ինքը ասել է, որ էս է իրանց ուզածը, ուրեմն կամ Նիկոլ ալնելու, կամ Նիկոլ 2։ Որտեւ իրանց գեր նպատակը կրկնում Ռուսաստանի Դաշնությանը ծնկաչոք անելն է։ Ես չեմ ուզում օգտագործում։ Նույնիսկ եթե ինչ-որ մարդիկ կա, որ համաձայն են Ռուսաստանը ծնկաչոք լինի, եկեք թող Ամերիկան դա անի Վրաստանի, Ուկրաինայի, Բելարուսի հաշվին, ոչ Հայաստանի։ Որտեւ մենք արդեն տվել ենք զոհեր, որոնց դիմաց ինքը չի փոխհատուցում։ Անցած դարում ենք տվել, այս դարում տվեցինք, ինքը չի փոխհատուցում։ Ինքը ասում է, միջազգային իրավունք ձեր հետ կապ չունի, իրավական հետևանքներ չեն բխում, ինչքան ուզում եք թող ձեզ մորթի։ Ու եթե ձեզ մորթեց, այդ նրանց է, որ դու Ռուսի հետ էիր համագործակցում։ Ես քեզ լավով ասացի, հապկից դուրսար, ինչ չեկար։ Չեկար, դե գնա մեռի։ Շարունակը գցեմ Ռուսաստանի վրա, ասեմ ռուսը Թուրքիի հետ դավադրություն է ունեցել, չգիտեմ ինչ, այսինքն անասունություններ։ Այն որ սենց ՆԱՏՕ-ի թումբանի դեմից Ամերիկան է, հետևից Թուրքիան է նկարած։ Նույն թումբանն են։ Բայց Ռուսաստանն է մեղավոր։ Ու ոչ մեկ չի ուզում սրա մասին ինչ որ անդրադառնա, ցույցեր անի բան, այտենց դուք գնում եք բան, ընտրությունների եք գնում։ Ու դուք ասում եք, այս ընտրությունները դա մեր բազմամսյա բաների հետևանք էր, թող ինքը իրան չվերագրի։ Արա տո լավ է, թող վերագրի, եկավ ասեց 6 ամիս տվեք, տվեցիք, հիմա էլ ասում է 2 ամիս է տվեք, էլի եք տալի։ Լավ է, թող վերագրի, ում եք հարիվ ցնում, չեք ամաչում։ Մարդիկ հելել են հանեն դուրս շպրտեն, դուք էլ ասել եք մենք ձեր հետ դուրս են գալիս, իրան դուրս հանենք, դուք եք ասել, ես չեմ ասել, դուք եք ասել, արա, որ ստեղծենք ժամանակավոր կառավարություն, պետական փրկության կոմիտե, մարդիկ դրա համար են դուրս եկել, մարդիկ դուրս չեն եկել, որ դուք ընտրություն անեք, ու ոչ, չկա տենց բան, որ դուք նես ճնշում իրագործեցիք, չեք կարող իր առանձնատունը անենց փակեք, որ չմտներ, չհելներ, հանդիպումների չգնաք, օրինակ ինքը ապրիլի 29-ին գնալու է Կազան, ու դուք ոչի բան չեք անելու դրանից առաջ, չէ, գնալու է ստորագրի ու սաղդ գիտեք, պրոստը մի հատ պուպսիկ աննասուն ետիմի թուլա եք գտե, պուպսիկ չէ, աննասուն, հայվան, ետիմ, շուն, որ այդ սաղ այդ բաները պետք է ուտի, в общем, ու դուք ասեք ինքը կերավ։ Այն որ դուք 6 ամիս իրան թողել եք իշխանության, որոդի դուք չեք կերել, դուք մաքուրն եք, ինքն եք կեղտոտնա, որովհետև սաղը Ամերիկայի դեսպանի, այս կնգա, ես չգիտեմ ինքը մենոպոզա անցել է թե չէ, բայց դուք իրա պատստիլկան եք, в общем, դուք իրա տամպեքսն եք։ Եղավ։ Դուք իրա տամպեքսն եք, էս եք դուք եղել, դուք իրանց հետ հանդիպել եք, դուք իրանց տված դիրիժորական այս չափագրումներով ժողովրդից ասումը իջացրել եք, դուք մի հատ դատախազության շենք չեք մտել, ու թույլ չեք տվել ժողովուրդը մտնի։ Ու դուք էլ Արմեն Սարգսյանն էլ, մյուսն էլ սաղդ հանդիպել եք, ու սաղդ այս աննասուն կոնֆետի համար։ Մեր անվտանգությունը շահարկելով Չիրականացնելով այսինքն սահմանադրությունից ձեր վրա դրած պատասխանատվությունը ձեր խաղերը խաղալ այնպես որ ոչ մի հայի գլխից մի մաս չթռնի ու կրկնում եմ երեք էլ հարցազրույցը շատ եմ խնդրում նայեք ու տարածեք այնտեղ այդ հետադարձ ուժի մասին խոսացել եմ ԱՄՆ-ի դեսպանի այս հայտարարությունից 1 օր առաջ
Որտեվ էս է հիմնական իրավական կողմը։ Ես սրա մասին եմ խոսացել։ Իսկ մնացած ուռա պատրիոտները, որ աչ ու ձախ գնում խոսում են, վայ, ճանաչես, քանսել արեք դրանց։ Ու դուք էլ այտենց ուռա պատրիոտիզմով մի տարապեք, այտենց խոսացողներ։ Կա միջազգային իրավական նորմատիվ գործընթաց, որով ճանաչվում է ցեղասպանությունը այն նպատակով, որպեսի բխեն իրավական ուղղակի հետևանքներ եւ որպեսի կատարված անարդարությունը ամբողջապես վերականգնվի, ամբողջապես։ Ու իրանք հիմա մեզ տանում են ճակերտավոր հաշտեցման, դրա մասին էլ խոսացել, թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ, ընդդեմ ռուսների։ Դրա համար թուրքը ասում է, թող ինձնից հողային պահանջ չունենա, թող Զանգեզուրը տա, Նախիջևանի միջանցքին թող ոչ մի բան չասի, ռուսին ինչքան կարեք դուս անեք։ Ու ատագից էլ բխում է Էրդողանի հետաքրքիր հայտարարությունների շարանը, որը էմոցիոնալ չի, որը հենց այնց չի, որը օդում կրակել չի, օդում կրակում է մենակ հայոց իշխանությունն ու ընդդիմությունը։ Նեղանում եք ջահային ամգյոր նեղանակ։ Երեք գիշերն է եղել, երեք երեկոյան, ուշ երեկոյան, Էրդողանի հայտարարությունները, որպեսի ԱՄՆ արթնանա սպիտակ տունը եւ առաջին բանը լսի Թուրքիայի հայտարարությունը։ Эрдоган призывает Байдена отказаться от неправильного шага в признании геноцида армян. Эрдоган призвал американского коллегу Джо Байдена немедленно отменить свое заявление о том, что резня армян в Османской империи в 1915 году является геноцидом, что, по его словам, расстроило, ослабило двусторонние отношения. Այսինքն, դուզում ես երկկողմանի հարաբերություններն ՆԱՏՕ-ի շրջանակում, այս մի բանը մի արա։ Историческое заявление Байдена в субботу привело в ярость его союзника по НАТО Турцию, которая заявила, что это заявление открыло глубокую рану в отношениях, которые и без того были напряженными из-за множества проблем. В своих первых комментариях после заявления Белого дома в субботу Эрдоган сказал, что неправильный шаг помешает отношениям и посоветовал Соединенным Штатам посмотреть в зеркало. Այս ինչ վերաբերում է ցեղասպանության կոնվենցիային, որովհետև ԱՄՆ ցեղասպանության կոնվենցիայի անդամ երկիրը Թուրքիան ոչ։ Ուրեմն прагматические отношения с Россией. Знаете, если говорят про прагматику, значит за душой договоренности с другими силами. Хартокос Давиджан Хамадзайном. Некрорта. Он рассчитывает открыть новую дверь в отношениях и обсудить все договоренности с президентом Байденом на июньском саммите НАТО. Если ինքը ռուսերեն թարգմանությամբ открыть новую дверь, ինքը ասել в новую эру, в новую эпоху. Ինքը սիրում է այդ հայտարարությունը։ Էրդողանը առաջին անգամ չի ասում։ Օրինակ ԳՄ-ի հարաբերությունները փչացնում է, վերցնում այն ինչ որ իրան պետք է, հետո գալիս ասում է, եկեք բացենք մեր հարաբերությունները նոր դուռ դեպի նոր ժամանակաշրջան։ Ես ինչքան իրան հիշում եմ Սիրիայի պատերազմի ընթացքում 5 հատ դեպի նոր էպոխա տանող դռներ է բացել։ Այդ դռները կոչվում են պանթուրքիզմ իր պերսպեկտիվայից։ Այդ նույն դռներից մեկը իրան խոստացել են Թավշյա իշխանություններին, իշխանության գալուց այս անասունների, այս թրքամետների։ Հիմա այսինքն իբրև թե ինչ որ տենց պրավալ եղավ, եկեք միասին նոր դուռ բացենք։ Այսինքն այս սկզբի կետերը, այդ ոչ դա ճիշտ քայլ չի ցեղասպանության ճանաչում, այս կոմենկում ինքը ասում է, այդ ներքին լսարանը, որ էփվում է, որ չի եղել ցեղասպանություն, ինքը այդպես ներկայացնում է, որ ինքը շատ բաց բան է, իշխանավոր է եւ ցանկանում է որ երկկողմանի հատուկ հանձնաժողով կազմվի պատմաբանները նստեն ինքն էլ այդ իրա որևէ բանով թուրքական պետության կողմից չմիջամտված արխիվները պետքա բացի, արխիվները իբր թե պետքա նային։ Այս ամբողջ արձակումը ցեղասպանություն ինստիտուտ Թանգարանի դեմ 3 տարիների ընթացքում կատարվում էր նույն դրամաբանությամբ, ինչպես որ կատարվում է թուրքական արխիվներում, հայկական ժամանակագրությունը ամբողջապես եւ պատմությունը արձանագրող բոլոր հանգամանքները ջնջվեն, վերափոխվեն, այլ գույներ ստանան։ Հաջորդը ասում է, որ անպայման շեշտում է ՆԱՏՕ-ի շրջանակներում ինքը հանդիպելու է, խոսելու է նաև այս ճանաչման հարցի մասին, այսինքն եթե մեր ընդդիմությունը թողում է Նիկոլին իշխանության, Նիկոլը գնում է այդ համաձայնագիրը ստորագրում է թուրքերի հետ, հետո մի 2 ամիս էլ մնում իշխանության։ Այս իրար ռյուկզակները կարող է դաժե վավերացնեն, հա, այդ հայտարարությունը։ Մենք всё, իսկականից կարող գնա ԱՄՆ, ասի դե հայերը ոչ մի պահանջ չունեն, դե ԱՄՆ դեսպանն էլ այստեղ է դամը պահում է, որ հայերը ոչ մի պահանջ չունենան, ուրեմն всё, ուրեմն սա օքեյ է։
Хажорта, президент США делал необоснованные, несправедливые, неправдивые замечания о печальных событиях, которые произошли в нашей географии более века назад, сказал Эрдоган после заседания Кабинета министров и повторил призыв к турецким и армянским историкам сформировать совместную комиссию вместе расследовать события. Ինչպես նաև երեք Թուրքիայի Իբրև թե մարդու իրավունքների օմբուդսմանի ինստիտուտի հայտարարությունը, որ եկեք ճանաչենք ցեղասպանությունը եւ տանք փոխհատուցում, ոչ թե հողհատուցում, փոխհատուցում։ Ու դա խաղարկվելու է։ Այսինքն կարող է նաեւ այս կոմիտեն ստեղծվի հողերի մասին մոռացեք։ Ձեզ տանում են Թուրքի հետ հաշտեցման։ Այն դեպքում, որ չկա որևէ երաշխիք, բացի ռուսից, մեզ ոչ մեկ երաշխիք չի կարա տա, որ Թուրքը չի կարա հարձակվի մեր վրա։ Ուրեմն, я надеюсь, что президент США как можно скорее откажется от этого ошибочного шага. Хажорткета. Теперь нам нужно отложить наши разногласия и посмотреть, какие шаги мы можем предпринять с этого момента, иначе у нас не будет другого выбора, кроме как сделать то, что требуется в соответствии с уровнем, до которого упали наши связи 24 апреля. Այսինքն ես կգնամ Ռուսաստանի գիրք полностью։ Ցին Էրդողանը անում է, այն ինչ որ Էրդողանը անում է, միշտ ու անում է շատ հաջողակ։ Եթե այսօր Լինդրեսի այս հայտարարությունները չլինեին, ես կմտածեի, որ ինչ որ տենց ատպորա լինելու։ Բայց չի լինելու։ Հիշեցնեմ Էրդողանը Բայդենի եթերախոսազանգից հետո երկու կետ է նշել իր հայտարարության մեջ։ Գյուլենիստների ֆետոշարժման ներկայությունը, դրանց աջակցումը եւ հովանավորչությունը ԱՄՆ-ի տարածքում, ինչպես նաեւ քուրդ աշխատավորական կուսակցության գործոնը, որպեսզի նրանք ճանաչվեն ահաբեկիչներ եւ թույլատրվի, որ Թուրքիան իրենց վերացնի։ Այդ խնդիրներն էին քո ուզում։ Այդ դրանք ինձ բավարարեք, Հայաստանից է մի կտոր կվերցնի, Սյունիքն էլ Մյունիքն էլ չգիտեմ ինչն է։ Ու վсё, ու կարող այդ ժամանակ այս 400-ից հրաժարվի, մինչև էլ կարող է Իրանին արդեն խփած լինեն։ Իրանի հետ էլ է հետարքիր բաներ կատարվում, բայց ես մեր ажиотажի մեջ չեմ հասցնում հələ խոսամ։ Он также раскритиковал, Իմիջայլոց, ինքը ինչով կարա նայեմ, ինչով են նաև իրենք սպառնում միշտ երկու ռազմական բազական ամերիկյան, իրենք սպառնում են, որ այդ ռազմաբազայի գործունեությունը կարգելափակվի եւ այդպես կատարել են սրանից առաջ։ Ու որտեւ ինքը գիտի, Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմնական նպատակը հենց ռազմական գործողություններով առաջ գնալն է։ Ինքը ասում է, ես դա կարգելափակեմ, չեմ թողի։ Ուզում եք այս ծրագիրը շարունակեմ, ես այս ձևով եմ աշխատում։ Դրա համար էլ ԱՄՆ-ի դեսպանը իշխանությունները գտնում են, որ ավելի լավ է մենք զիջում անենք։ Տեսնում եք, Թուրքիան շատ ավելի հուշկու բանակցող է։ Հայաստանում չկա հուշկու բանակցող։ Հայաստանում կա իրանց գլուխը գովացող, իբր թե վայ տեսեք, Լևոնու չգիտեմ ով իրար միս էին առաջուտում, հիմա չէ։ Հիմա իրար հետ դրուժնը գնում են իբր թե ընտրությունների, գրողուսև ջանդամների, ուրախացեք։ Բայց պատմությունը հետաքրքիր իր շտրիխներն է միշտ բերում։ Դուք նախընտրականներով ուրախացեք ու սպասեք պատմության ներկայացրած իր օրինաչափություններով, ինչ որ հայոց պատմության դասերից է դուրս գալիս, այդ օրինաչափությունները սպասեք։ Եթե դուք հիմա վարքագիծ չփոխեք ու պլան B-ի չանցնեք, մնացյալ բոլոր դասերը հայոց պատմությունից որ չեն քաղել, իրար հետ այսպես դառնալու է մի հատ սիրուն բոմբ անունը Թուրքիա ու պայթելու է Երևանում։ Он также раскритиковал Соединенные Штаты за то, что они не смогли найти решение многолетнего конфликта между Азербайджаном и Арменией в Нагорном Карабахе, посредниками которого выступили США, Россия и Франция. Сказал, что Вашингтон стоял в стороне, пока разворачивались массовые убийства. Ասում եմ դուք ինձ խթանեցիք, Տավուշ արեցինք, Արցախ արեցինք, բան հիմա ես ինչ մի հատ էս պրետենզիաները։ Ասացիք գնա հարցը լուծի։ Տրամպն էր այն ժամանակ ինձ ինչ, նույն սպիտակ տունն է, նույն երկիրն է, գնացի լուծեցի, հիմա ինչ եք ուզում։ Хажорта, если вы говорите геноцид, то вам нужно посмотреть на себя в зеркало и дать оценку. Коренные американцы, мне даже не нужно их упоминать, что произошло, ясно, сказал он, имея в виду обращение с коренными американцами от европейских поселенцев. Хотя все эти истины известны, вы не можете возложить обвинение в геноциде на турецкий народ. Вы не можете возложить обвинение в геноциде на турецкий народ. Это честно, худосությունը։
Ինչ է ասում Բայդենը իր հայտարարության մեջ։ Մենք սա ես այս հայտարարությունը չեմ կատարում որևէ մեկին մեղադրելու համար։ Ինչ է ասում Լինտրայսին։ Ցեղասպանության միջազգային կոնվենցիան չունի հետադարձ ուժ եւ չի կարող վերաբերել հայոց ցեղասպանությանը։ Երկու կողմերն նույն բանն են ասում։ Եվ ԱՄՆ իշխանությունները տանում են Հայաստանին Թուրքիայի հետ այս որակավորման փչակերտավոր հաշտեցման, ինչը որի սկզբանը գունավոր դեբիլությունը կազմակերպելիս եւ իրենց նպատակներ։ Իրենք չեն ցանկացել, որ մեր հայկական արդարությունը մեր հայկական շահերից բխող ընկալմամբ իրականացվի։ Իրենք տալիս են այն, ինչ որ իրենք են ճիշտ համարում, մենք պետք է ունենանք։ Ու ոչ մի ամերիկահայ լոբի, թող ինքն իր գլուխը չշոյի, ու ինքնաբավարարման խայտարակ սցենաներ չպատրաստի, որովհետև շատ այլանդակություն է այդ ամեն ինչը տեսնելը։ Այսինքն մեզ խաբեցին։ Այն որ ասում է congratulations, sense նստեք 5 սաղդ։ Հիմա ինձ կասեք, բա լուծումը, բայց ասում ես բա լուծումը նա է, որ հենց հիմա պետքա պլան B իրականանա։ Ինձ կապ չունի, առաջին նախագահն է, երկրորդն է, երրորդն է, вообще կապ չունի։ Իրանք իրար սիրում են, ատում են, դաշնակցությունը սրա հետ է ուզում կոալիցիա, ԲՀԿ-ի ձվակերները որոշում են, որ իրանք պետքա լինեն։ Չգիտեմ, այնտեղ Մարուկյան անասունի ճակատը մի օր սենց լույսի տակ է փայլում, մի օր այնց լույսի տակ է փայլում։ Ուսապարկերը թողեցին, չթողեցին։ Վտակի մելկի է։ Այնքան եք մելեչնիկ դարձել, այնքան դուք ազգայինը չեք ընկալում, չեք վստահում, չեք կարողանում այդ հենքի վրա առաջ գնալ, որ լկտիություն ունեք բոլորդ մեղադրելու ժողովրդին, էր սեփական քաղաքական իմպոտենտության մեջ, գեոքաղաքական իմպոտենտության մասին չեմ խոսում։ Սաղդ, այ որ ինքը կարա դուրս գա Հայաստան, այս դեսպանուհին, հլկա ազատություն ռադիոկայան, ինքը կարա այնտեղ մտնի ու այսենց խոսա, ու դուք խելոք պուպուի պես բերեք ընկած ամեն մեկը ձեր ցակը, նշանակում է այս 6 ամիսը իրա դրած թատրոններ, ու դուք սաղդ իրա հետ գործարքի մեջ եք։ Ու դուք ստել եք ժողովրդին, բոլորդ։ Համար թքեմ ես ձեր ընտրությունների երեսին, ձերն էլ հետը։ Այսքան բան, այս է իմ կարծիքը, ուրիշ կարծիք չունեմ, որտեվ այս հայտարարություններից էս է բխում։ Հայաստանում տիրող անգործության մթնոլորտից էս է բխում։ Նույն հետևանքներն եմ տեսնում։ Ես չեմ տեսնում Հայաստանի Հանրապետության ներսում այնպիսի գործողություններ, որոնք հակասում են այս հայտարարության հիմնավորումներին։ Չեմ տեսնում։ Էս է ձեր նկարագիրը, այսպես էլ պետք է նկարագրվեք։ Այնպես որ, մերսի, այս էր լայվը, հարց ու պատասխան չեմ կարող հիմա անել, կներեք, այդպես բավականին տենց գործեր կան, կրկնում եմ, չթխեք, չարտագրեք, մամլո միջոցեք, քաղաքական գործիչ եք, չգիտեմ ինչ եք, հատկապես հետևիցս վայրահաչողու իմ հասցեին էշություններ ասողներ, չթխեք ու չարտագրեք, կամ իմ հասցեին սխալ էշություններ ասելով չինքնահաստատվեք, դուք ունեք տերեր, դուք վճարվում եք, որ ասեք են ինչ որ ասում եք, ես եմ իմ գլխի տերը, ես մշեցի եմ, ես գիտեմ 100 տարվա անարդարությունը ինչպես է կատարվել, շիվարշիվ տերևարտերև ես եմ ուսումնասիրել, լրագրողներ կանում հետաքրքիր է, կարող եք կապնվել, թխողների տիրոջ մաման ձեր վրա Թութանհամոնի հանեցքը դրած է, այսքան բան, հաջողություններ ձեզ, հաճիկներ։